մեր դաժան պատմությունը մեզ ստիպում է, որպեսզի մենք լինենք հայրենատեր, որպեսզի վաղը մեր սերունդը, մեր որդիները, մեր թոռները հանկարծ չլինեն հայրենազուրկ։ Պետք է մենք գնահատենք մեր հակառակորդի ուժը, որպեսզի մենք հասկանանք մենք ուժեղ ենք թե չէ։ Կարծես թե ջիղներ, գիրքներ, այսպես ասեմ, Արցախը, որը մարեց։ Իրենք ընդամենը ազատ ժամանակ զբաղվում են հայրենասիրությամբ։ Այս պահին մենք ունենք ժամանակ, եւ եթե այս ժամանակն էլ չօգտագործենք, էլի կորուստներ ենք ունենալու։ Ես 5 կամ 10 տարի հետո Հայաստանը պատկերացնում դեռևս պայքարի մեջ։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր հյուրը Հայոց հզոր բանակ ծրագրի հիմնադիր ղեկավար Կարեն Հովանիսյանն է։ Բարև ձեզ, պարոն Հովանիսյան։ Բարև ձեզ։ Անչափ հաճելի է ձեզ տեսնել մեր տաղավարում։ Փոխադարձ։ Բնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Պարոն Հովանիսյան, ձեր էջով էի անցնում Facebook-յան հարցազրույցին նախապատրաստվելու համար, տեսա, որ մեկ օր առաջ գրառում եք կատարել Արցախի հետ կապված, արմատների հետ կապված, երբ որ հայերը իրար հանդիպում են, առաջին հարցը միշտ լինում է, թե արմատներով որտեղից եք։ Առհասարակ իմ հաղորդաշար եւս առաջին հարցս լինում է, թե արմատներով որտեղից եք։ Նախ խնդրելու եմ դապատասխանեք, թե արմատներով որտեղից եք, եւ երկրորդը ձեր գրառման ենթատեքստը հրաշալի էր եւ հուսադրող էր, այն որ արցախցիները միակ բնիկն են եղել, որ այլտեղ արմատներ չեն ունեցել, եւ գրառումը ամփոփել էիք, որ արմատներին կպցնելը դժվար կլինի, բարդ կլինի, բայց այսպես ասած ոչ անհնար, երկար գործ է պահանջում։ Կխնդրեմ, ասեք արմատներով որտեղից եք։ Արմատներով Արևմտյան Հայաստանից, Ալաշկերտից եմ, ավելի կոնկրետ Հողեբերդ կամ թուրքերեն այսպես կոչվում է Թոփրակալե այդ գյուղից, եւ 1828-30 թվականներին Թուրքմենչայի պայմանագրով նախտիներս այդտեղից եկել են արդեն Արևելյան Հայաստան։ Ես միշտ ասում եմ ցավոք սրտի, որ ես ինքս իմ պատմությունը գիտեմ սկսած 1828 թվականից, այսինքն իմ տոհմի պատմությունը գիտեմ 1828 թվականից, թե դրանից առաջ ովքեր են եղել, ով ենք եղել, ոչինչ չգիտեմ, եւ կարծում եմ մեզանից շատ շատերը իրենց պատմությունը հենց այդտեղից այդքանով գիտեն, եւ ճշտամին միշտ նպատակ եմ ունեցել մեր պատմությունը ջնջելու։ Ինչ վերաբերվում է իմ գրառմանը, իսկապես ներկա ժամանակաշրջանում, արդի ժամանակաշրջանում Արցախը միակ եզակի հայաբնակ վայրն էր, որտեղ արցախցին բնիկ էր, եւ այնտեղ դու չէիր կարող, երբ որ ծանոթանայիր որևէ մեկի հետ, չէիր այդ հարցը չէր ցակի, դու իսկ դու կարմատներով կամ նախտիները որտեղից են եկել այստեղ, այդ հարցը չէր լինի, որովհետեւ իրականում հենց Արցախից են։ Այո, պետք է ասեմ, որ արմատախիլ անել ամբողջությամբ դա էլ է շատ դժվար եւ բարդ, բայց միևնույն ժամանակ արմատը կրկին կպցնելու համար բարդ ու դաժանակիր աշխատանք է մեզ սպասվում, եւ պետք է մենք դրան պատրաստ լինենք ամեն դեպքում։ Պարոն Հովանիսյան, հիմնականում ես ինչքան հայրենատեր մարդ գիտեմ, նաև իդեմս ձեզ, իրենք լավ գիտեն իրենց պատմությունը, որտեղից են գալիս, ինչ է տեղի ունեցել, այսինքն ինքնաճանաչողությունը նպաստում է արդյոք, որ մարդը լինի հայրենատեր, հայրենասեր։ Նայած թե ինչպիսի պատմություն ունես դու, հայը ունի նույն պատմությունը, ես ունեմ նույն պատմությունը, ինչ դուք ունեք, ինչ մեր հարգաժան օպերատորում ունի կամ մեր հեռուստադիտողում ունի, մեր պատմությունները նույնն են, անուններն են տարբեր, բոլորիս պատմությունը նույնն է, այսինքն մենք բոլորս
հալածվել ենք, մենք բոլորս անընդհատ դարձել ենք գաղթական, անընդհատ մեզ հալածել են մեր կրոնի համար, էթնիկ պատկանելության համար, եւ այստեղից գալիս է, որ մենք պետք է լինենք վերջի վերջո հայրենատեր, եթե մեր պատմությունը դասավորվեր այնպեսին, որ մեզ չհալածեին, մեզ չդարձնեին գաղթական, մենք ապրենք շատ նորմալ եւ այսպես ասած բարգավաճեինք մեր բնորանում, բնականաբար մեր պատմությունը իմանալը կամ չիմանալը մեզ չեր դարձնի հայրենատեր։ Ահա։ Մենք սովորական սպառող քաղաքացիներ կլինենք։ Մեր պատմությունը, մեր դաժան պատմությունը մեզ ստիպում է, որպեսզի մենք լինենք հայրենատեր, որպեսզի վաղը մեր սերունդը, մեր որդիները, մեր թոռները հանկարծ չլինեն հայրենազուրկ։ Պարոն Հովանեսյան, երկար տարիներ քարոզ էր գնում Արցախի հանդեպ, Արցախցու հանդեպ, եւ Հայաստանում եւս շատերը համարում էին, որ Արցախը ավելորդ գլխացավանք է մեզ համար։ Ցավոք Արցախը ամբողջությամբ կորցրեցինք եւ Արցախը արդեն իսկ մասամբ կորցնելուց հետո անգամ թշնամին հայտնվեց Սյունիքում, վտանգված է Գեղարքունիքի մարզը։ Մենք ամբողջությամբ կորցնելուց հետո չենք հանդիպել, մեր առաջին հանդիպումն է, բայց ես հիշում եմ 20 թվականի պատերազմից հետո ձեր ծանր ապրումները։ Այս ամբողջականը կորցնելուց հետո ինչպես ուժ հավաքեցիք եւ շարունակում եք ելի պայքարել, շարունակում եք օգնել բանակին։ 2020 թվականի նոյեմբերինից հետո իսկապես իմ մոտ եկավ, ինչպես բոլորի մոտ, կարծում եմ, շատ մեծ անկումային ժամանակաշրջան։ Բայց ի շնորհիվ բանակի, բանակում եղած իմ ընկերների, ովքեր ասացին, եթե ոչ հիմա, ապա էլ երբ, ես նորից փորձեցի վերագտնել, փորձեցի վերաարժևորել այն, ինչը մնացել է, եւ փորձեցի կրկին վերադառնալ այնտեղ, որտեղ որ կարելի է հավաքվել, որտեղ որ կարելի է գործել ի նպաստ հայրենիքի։ Պետք է ասեմ, ստացվեց ինձ մոտ դա, եւ փառք ասու, նաեւ ստացվեց մեր գաղափարակից ընկերների մոտ, մենք կարողացանք ինքներս մեզ ուժ տալ, եւ այդ ուժից ինչու՞ չէ, նաեւ շատ-շատ մարդիկ ուժ առան ու սկսեցին գործել։ Դրա բառ ապացույցը նաեւ այն է, որ թե մենք ինչեր կարողացանք անել սկսած 2020 թվականից, եւ մենք ինչեր ենք դեռ անում, չնայած Արցախի կորստին, որը որ այսպես անտրամաբանական է եւ չի տեղավորվում մեր գիտակից ուղեղում, ամեն դեպքում մենք դեռ պայքարում ենք, ու քանի դեռ կա պայքար, ուրեմն կլինի հաղթանակ։ Իսկ երբ որ դադարում ես պայքարել, նշանակում է դու ամբողջությամբ պարտվել ես։ Հենց այդ տրամաբանության մեջ ես շարունակեցի իմ գաղափարակից ընկերներով, իհարկե, շարունակեցինք մեր պայքարը, այսինքն մեր պայքարը այդ ձևաչափով առաջ տանել, եւ կարծես թե ստացվում է։ Դուք այն բացառիկ փորձագետներից եք, երբ որ մենք փափուկ բարձ դրած մեր գլխի տակ, այսպես ասած, ապրում էինք, դուք ահազանգում էիք պատերազմի մասին դեռ շատ տարիներ առաջվանից, կանխատեսում էիք այս ամենը։ Ինչ կանխատեսումներ ունենք առաջիկայի հետ կապված, արդյոք մենք համեմատաբար 20 թվականի ավելի ուժեղացել ենք, ավելի կամք ու ոգի ենք հավաքել, ի՞նչ է տեղի ունենում ես հետ նաև հոգեբանական առումով, եթե վերլուծենք։ Եթե ուժեղանալ ասելով մենք հասկանում ենք ռազմական տեսանկյունից, ապա պետք է մենք գնահատենք մեր հակառակորդի ուժը, որպեսզի մենք հասկանանք մենք ուժեղ ենք թե չէ։ Երբ որ մենք ինչ-որ X զինտեխնիկա ենք գնում կամ զինամթերք ենք գնում, դա չի նշանակում, որ մենք ուժեղացել ենք, որովհետև պետք է բալանսը մենք հասկանանք, թե ինչպիսի բալանսում ենք գտնվում, որտեղ ենք գտնվում, եւ համեմատաբար հակառակորդի մենք ուժեղ ենք թե ոչ։ Տվյալ դեպքում պետք է ասեմ, որ գործողություններ լինում են կան, բայց այդ տեմպերը ամեն դեպքում ինձ չեն բավարարում։ Ինձ համար դրանք խիստ անբավարար են։ Բարեհոգեբանական վիճակի հետ կապված, գիտեք, ես միշտ ասում եմ, որ բանակում ժամկետային զինծառայողի, սպայի բարեհոգեբանական վիճակը ուղիղ կապ ունի թիկունքում հասարակության բարեհոգեբանական վիճակի վրա։ Երբ որ արդեն հասարակությունը հարմարվում է X տարածքի կորստին, այնտեղ արդեն բարոյալքվում են, որովհետև մտածում են, եթե հարմարվել են, միգուցե մեծամասնությունը ճիշտ է։ Օրինակի համար, եթե հասարակությունը որոշում է, որ պետք է ջերմուկում անպայման գնա հանգստանա, եւ ցույց տա բոլորին, որ ջերմուկը նույն առաջվա ջերմուկն է առողջարանային, որպես քաղաք կամ չգիտեմ, որպես տուրիստական քաղաք,
apa ջերմուկի դիրքերում կանգնած եւ զինվորը եւ սպան շատ մեծ հոգեբանական աջակցություն են ստանում այդ քայլերից եւ իրենք կարողանում են այդ հոգեբանական աջակցության շնորհիվ իրենց արջև դրված որոշակի խնդիրներ իրականություն դարձնել։ Դրա համար, երբ որ տեսնում եք բարյալակված է հասարակությունը, ուրեմն իմացեք, որ դա ուղիղ կապ ունի նաև բանակի հետ։ Այստեղ շատ մեծ դերակատարություն ունենք ինքներս, ամեն մեկս մեր տեղում, որ ինքներս անընդհատ ասենք, բարձրաձայնենք, որ պետք է պայքարենք, որ պետք է հաղթենք, որ պետք է հաղթենք ոչ միայն ռազմիդաշտում, այլ գիտությունում, մշակույթում, արվեստում, ամեն տեղ պետք է մենք հաղթենք, սպորտում, եւ այդ կերպ մենք մեր բարոյական աջակցությունը բերենք անուղղակիորեն նաեւ դիրքում կանգնած կամ սահմանում կանգնած զինվորին եւ սպային։ Բարոյական, այո, այդ աջակցության մասով այստեղ բարդ էր նաեւ այնքանով, որ նույնը տեղի ունեցավ Սփյուռքում, եւ կարծում եմ արդեն Արցախի ամբողջական կորստից հետո ավելի ընդգծվեց այդ հիասթափությունը, կարծես թե ջիղներ, գիրքներ, այսպես ասեմ, Արցախը, որը մարեց։ Արդյոք մենք հետևանքը այստեղ չենք կրում Սփյուռքի անտարբերության հետևանքը։ Եթե մեկ բառով ասեմ, այո, կրում ենք։ Ես կոնկրետ հայոց հզոր բանակ ծրագրի կոնտեքստում ասեմ, Արցախի հայաթափումից եւ կորստից հետո հայոց հզոր բանակ ծրագրի մասնակից Սփյուռքից մի հայուի ինձ կոնկրետ գրեց, որ ես հիասթափվել եմ բանակից, ես այլևս անելիք չունեմ, ես ընդհանրապես հիասթափվել եմ, կարելի էր ասել, Հայաստանից, ուղղակի Հայաստանից չասեց, բայց այդպես էր կոնտեքստը։ Ճիշտ է, ես իր հետ երկար զրույց ունեցա, ասացի, որ չի կարելի հիասթափվել, երբ որ մենք տեր ենք մեր հաղթանակներին։ Երբ որ մենք մեծանում ենք մեր զինվորին հաղթանակի ժամանակ, մեր սպային հաղթանակի ժամանակ, ապա ինչու հիմա անկած ժամանակ չենք փորձում տեր լինել, բարձրացնել եւ մի գեղեցիկ օր նորից այդ հաղթանակը մեզ կնվիրեն։ Ինչ է նշանակում հիասթափվելը։ Ու ես ճիշտ ասած շատ եմ վիրավորվում, երբ որ ասում են մենք հիասթափվել ենք բանակից, հայրենիքից, Հայաստանից, չի կարելի։ Մենք նորից եմ ասում, հաջողություններին տեր ենք, անհաջողություններին տեր չենք։ Դե ուրեմն, եթե այդպես է, ովքեր որ հիասթափվում են, ես քաջություն կունենամ եւ կասեմ, որ իրենք ընդամենը եղել են ուրա հայրենասերներ։ Այո։ Եվ ոչ հայրենատերներ։ Եվ իրենք ցույց են տվել, որ իրենք ընդամենը ազատ ժամանակ զբաղվում են հայրենասիրությամբ։ Այո, նախասիրությունը որպես։ Այո։ Շատ բարի։ Տարածաշրջանում ինչ վիճակ է, ինչ է տիրում հիմա, ինչ։ Գիտեք, հիմա բավականին բարդ ժամանակաշրջանում ենք մենք գտնվում եւ տարածաշրջանը երում է ու ընդհանրապես թե հարավային Կովկասը, թե մերձավոր արևելքը եւ դեպի եթե գնանք Եվրոպա, Ռուսաստան, Ուկրաինա հարաբերությունները բավականին խառն են եւ բոլորն էլ, բոլոր այս հակամարտությունները եւ այս խառնաշփոթությունը ուղիղ կապ ունի Հայաստանի Հանրապետության հետ։ Այստեղ մենք պետք է կարողանանք ճիշտ դիրքավորվել եւ ճիշտ հրատաբանություն բանեցնենք եւ մենք պետք է կարողանանք ժամանակը օգտագործել, ամենագլխավոր բանը։ Ժամանակը օգտագործենք ի օգուտ մեզ։ Ես միշտ ասում եմ, հիմա ժամանակ տրված է մեզ։ Այս պահին մենք ունենք ժամանակ եւ եթե այս ժամանակն էլ չօգտագործենք, ելի կորուստներ ենք ունենալու եւ ելի սկսելու ենք անհատական մեղադրանքներ, քաղաքական ուժերի ուղված մեղադրանքներ եւ այլն եւ այլն եւ իրականում երբեք ու երբեք դուրս չեն գալու այն կոնտեքստից, որը որ ինքներս մեզ համար գցել ենք նախկիներ ներկաներ, քաղաքականությունը զբաղվում եմ, չեմ զբաղվում եւ ընդհանրապես արևելք, արևմուտք, Ռուսաստան, Եվրոպա հարաբերությունների կոնտեքստով սկսելու ենք միմյանց մեղադրել։ Ես կարծում եմ, որ տարածաշրջանը դեռ շարունակելու է եռալ, որովհետև ըստ էության կարծես թե նոր սահմանների գծման շեմին են կանգնած տարածաշրջանում եւ բոլորը ուզում են նոր սահմաններ գծել եւ ամեն մեկը ուզում է գրիչը վերցնի իր ձեռքը, մատիտը վերցնի իր ձեռքը եւ իր համար հարմար սահման գծի։ Մյուսը ռետինը վերցնում, ջնջում է իր համար հարմար սահման է ուզում գծել։ Կարծում եմ, որ իրականում շատ բարդ ժամանակաշրջան է մեզ վիճակել ապրել։ Հույս ունեմ, որ մեր պայքարը, մեր դիմադրողականությունը, որը որ բազմիցս ստուգվել է, դարեր շարունակ ստուգվել է, այս անգամ ևս կարդարացնի իրեն եւ մենք պատվով դուրս կգանք այս ամենից։ Խոսենք հայոց հզոր բանակ ծրագրի մասին, ձեր հիմնադրած ինչ արդյունքներ ունի, ինչ նոր
Եթե կան նոր բաներ, նոր քայլեր, նորություններ, ինչ է նախատեսում, եթե իհարկե կարելի է բարձրաձայնել, եւ ձեր մասով որպես հիմնադիր, ես պետք է ասեմ, որ ձեր ուժեղ լինելը մեզ ոգեշնչում է եւ ձեր թեկուս փոքրիկ թույլ լինելը իմացեք, որ մեզ նաեւ կոտրում է եւ դուք այն անձնեք, որ ոչինչ չի խնայել բանակի համար, սկսած առողջությունից, շատ ուրախ եմ ձեզ առողջ մեր կողքին տեսնելու համար, խնդրում եմ ներկայացնենք ծրագիրը։ Շնորհակալ եմ հնարավորություն տալու համար։ Հայոց Զոր բանակ ծրագիրը արդեն ինչպես շատ շատերը գիտեն, ստեղծվել է 2016 թվականին, բայց երկրորդ շնչառությունը ստացել է 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո։ Այո, եթե ոչ հիմա, ապա այլ երբ, եթե ոչ հիմա հայոց բանակի կողքին լինել, ապա այլ երբ։ Մենք մեր ծրագրով, մեր գաղափարակից ընկերներով փորձում ենք աջակից լինել, եւ այդ աջակցությունը շատ մեծն է բանակին։ Տվյալ դեպքում մենք կարողացել ենք անցած տարիներին ԵՀԿ-ն բավականին թանկարժեք նյութատեխնիկական սարքավորումներ ձեռք բերել եւ նվիրել բանակին։ Կարող է կարծիք ձևավորվել եւ կազմվել, թե պետությունը ինչ է անում, թող պետությունը ինքը անի, միշտ այդ հարցին պատասխանել եմ, հիմա էլ չեմ զլանա, դրա մասին խոսեմ, որպեսզի կանխեմ հարցը նաև։ Գիտեք, պետությունը անում է, իշխանությունը անում է այնքանով, որքանով որ ֆինանսական հատկացումները տվյալ պահին արվում են, իսկ բանակում երբեք շատ չի լինում, այնտեղ անդադ քիչ է, երբեք բանակում ինչ-որ բանից շատ չի, պետք է, անընդհատ պետք է, եւ մեր այս փոքրիկ տեղային ներարկումները, որ մենք կատարում ենք, դրանք կարևոր նշանակություն ունենում նաեւ բարեհոգեբանական վիճակի վրա զորքի։ Ես չեմ խոսում մարդնակության բարձրացման մասին, նաեւ բարեհոգեբանական վիճակի վրա։ Այս ժամանակահատվածում մենք, ճիշտ ասած, դեկտեմբերից սկսած դեռևս ոչինչ չենք արել, մենք մեր գումարը տնտեսում ենք, հավաքում ենք, որովհետև գարնանը որոշել ենք, որ շատ կարևոր գործ ենք անելու, շատ կարևոր աշխատանք ենք իրականացնելու առաջնագծում, եւ այսպես ասեմ, ես ինքս մեծ խանդավառությամբ եմ դրան սպասում, որովհետև իրականում դրանով էլ ավելի կբարձրացնենք մեր տղերքի անվտանգությունը, բացի դա, դրանով նաև ինչու՞ չէ, մեր գաղափարակից ընկերները վերջի վերջո իրենց առաքելությունը երկրի վրա կտեսնեն, իսկ ցանկացած մարդու առաքելությունը, հատկապես հայի առաքելությունը, իր հայրենակցու կյանքը փրկելն է տվյալ դեպքում, եւ մեր նպատակը հենց դա է, որքան հնարավոր է շատ կյանքեր փրկել։ Եվ մեր հիմնադիրին հարցնում են, թե ինչ որ կուսակցության հարում եք, թե չէ, ընդհանուր ելակետը միշտ ասում է, որ մեր կուսակցությունը հայկական բանակն է, կողքին լինել հայկական բանակի, որպես փորձագետ ինչ խորհուրդ կտաք մեզ լրատվամիջոցներից այս փուլում մարտական ոգին թեկուս բարձրացնելու մասով, մենք ինչպիսի դիրքում պետք է լինենք եւ պատերազմից առաջ եւ պատերազմի ընթացքում եւ առհասարակ այս փուլերում։ Շնորհակալություն հարցի համար, շատ լավ հարց է։ Ուրեմն մեր լրատվամիջոցները բնավորություն ունեն, իհարկե ոչ բոլորի մասն է խոսքը, բայց մեծ մասը բնավորություն ունեն ինչ որ խնդիրը հարցը միակողմանի լուսաբանելու, որը ոչ շատ սխալ է։ Գիտեք, երբ որևէ տեղամասում, որևէ դիրքում, որևէ միջադեպ է տեղի ունենում, եւ դու մի կողմին ես լուսաբանում, եւ բազմակողմանի չի այդ լուսաբանումը, դա կոտրում է բարեհոգեբանական վիճակը, դա խոսում է նրա մասին, որ նաեւ կորում է վստահությունը լրատվության մասին, որովհետեւ չէ որ այդ տեղանքում եղածները գիտեն ճշմարտությունը, բայց քանի որ դու մի կողմին ես լսել եւ մի կողմին ես բարձրաձայնում, ես մի օրինակ բերեմ, տարիներ առաջ, երբ որ աշխատում եմ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում, ինձ հաճախ դիմում էին ծնողները, դիմում էին իրենց երեխաների, զինվորների հարցերով, որ այսինչ զորամասում նեղում են, այնինչ զորամասում նեղում են, որ հակուս չեն տալիս, մի խոսքով այս տեսակ, որ խոզանակ չունի ատամնի եւ այլն եւ այլն, երբ որ խորանում է հարցի մեջ, երբ որ կոնկրետ ուղղությամբ հարցով գնում է, հասկանում է, որ հակուսնել են տալիս, ամեն ինչնել են տալիս, պարզապես զինվորը տվյալ պահի իր ոչ բարեխիղճ գործնեության պատճառով, իր անուշադրության պատճառով կորցրել է, չգիտեմ ինչ արե, ծնողին ասում է չեն տվել, չեն տվել, դու առ ուղարկի,
օրինակի համար։ Շատ բարձ օրինակ բերեցի, ավելի խորքային բաներ կան, որի մասին չեմ ուզի բարձրաձայնել։ Սա էս մասով, եւ սա շատ եմ տեսել, որ նաեւ լրատվականների մեջ է գնացել, այդ բանակը չունի սա, բայց դուք ինչի մասին եք մտածում, կհիշեք նաեւ բահերով կռվելու մասին։ Խայտառակություն։ Խայտառակություն ինչպես կարող է նման բան լինել, երբ որ դու չես տիրապետում իրավիճակին, երբ որ զենք զինամթեր մատակարարող կապը կտրվել է, ստիպված զինվորը բահն է վեկալ, դա չի նշանակում, որ դիրքում զենք զինամթեր չկա, պարզապես կապը կտրվել է եւ ինքը չի կարողացել այդ պահին զենք զինամթերքից օգտվի ու ճիշտ կողնորոշվել բահն է վերցրել։ Ինչ վերաբերում է ռազմական գործողությունների ժամանակ, ընդհանրապես ռազմական գործողությունների ժամանակ ես միշտ կոչ եմ անում, որ բացառապես պաշտոնական հաղորդագրություններին հետևեն, որովհետև պաշտոնական հաղորդագրությունը հազար տակով զտվում է, ամեն մի բառը եւ ստորակետ իր նշանակություն ունի։ Ես վերեմ մի օրինակ մեր 44-օրյա պատերազմից, երբ որ Վարդենիսում Շնամին թիրախավորել էր մեր երկաթգիծը, մեր լրատվականները կարծես թե հիմա չեմ հիշի որ մեկը, բայց ասում էին, որ երկաթգիծին են թիրախավորել, երկաթգծից մի քանի մետր հեռու է, բայց ընկել։ Այսինքն մենք կոնկրետ կոորդինատներ ենք տալիս, սա ինչ է սա նշանակում։ Դրա համար պետք է պատերազմի ժամանակ կարճ եւ կոնկրետ, բացառապես պաշտոնական տեղեկատվություն։ Դու ինչ աղբյուրներից ուզում ես ստացի տեղեկությունը, զտիր քո մեջ, վերլուծություններ արա, տողատակերով ասա, բայց երբեք ոչ ուղիղ։ Դա շատ կարևոր է։ Տեղեկատվական պատերազմը իհարկե, իհարկե։ Պարոն Հովանեսյան, ինչպիսին եք պատկերացնում Հայաստանը 5 կամ 10 տարի անց, ինչպիսի Հայաստանի համար եք այսպես պայքարում։ Ես 5 կամ 10 տարի հետո Հայաստանը պատկերացնում դեռևս պայքարի մեջ։ Դեռևս պայքարող, դեռևս բանակը ավելի մարդունակ դարձնելու եւ դեռևս ավելի ուժեղանալու այդ դրամաբանության մեջ։ Միգուցե շատերին թվա թե 10 տարի հետո, բայց իրականում այդ 10 տարին շատ շուտ է գալու։ Եվ մենք այդ ժամանակը իզուր տեղը հիմա ծախսում ենք։ Երբ որ ես ասում եմ այդ ժամանակը իզուր տեղը հիմա մենք ծախսում ենք, ես նկատի ունեմ նաև մեզ բոլորիս հասարակությունը, սկսած առևտրականից, վերջացած գիտնականից։ Բոլորս իզուր տեղ ժամանակը ծախսում ենք, եւ եթե մենք այսօր նպատակ չենք դրել, որ 10 տարի հետո մեր ֆիզիկան, քիմիան, կենսաբանությունը շեշտակի բարձրանալու է, ապա մենք դեռևս շարունակել ենք պայքարել հանուն ուժեղացման, հանուն հզորացման։ Ամեն դեպքում ես պատկերացնում եմ, որ մենք այլ որակապես Հայաստան ենք ունենալու 10 տարի հետո, դա ամենակարևորն ու գլխավորն է, որովհետև ես հիմա ինչ տեսնում եմ, եւ հիմա այն երիտասարդությունը, այն ուսանողությունը եւ վերջի վերջո այն ազգայինը, որը որ ես տեսնում եմ, շշմելու է։ Եվ նույնիսկ այն մարդիկ, ովքեր որ օրինակ 18-19 թվականներին այդքան էլ ազգային գաղափարախոսության հետևից չէին գնում, այսօր այդ մարդիկ դարձել են, չեմ սիրում այդ բառը, բայց պետք է ասեմ ազգայնական։ Եվ այդ մարդիկ այսօր փորձում են ազգային անպայման պահել եւ ուրախանում են ցանկացած ազգայինի ձեռքբերմամբ։ Եվ ես կարծում եմ, որ մենք 10 տարի հետո ունենալու ենք ազգային Հայաստան։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է Գրոհե Ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։